թունդուր չի գալիս նման կոմպլիմենտները։ Ասենք դուր է գալիս։ Բայց այդ նշանակում է, որ երբ դու ինձ այդպես բաներ ես ասել, սուտ ես ասել, հա՞։ Չի համապատասխանել իրականության։ Ուղղակի ինչ որ բան ես պետք եղել։ Բայց ո՞վ ասեց։ Հենց նոր դու ասեցիր։ Պապա, դուք ձեր հարցերը լուծեք, հա, ես պիտի պատրաստվեմ։ Բասի աղջիկ ջան, դու հասկացար թե ինչ պետք է անես։ Հա, հասկացա։ Դու քո մարդուն լավ չես ճանաչում, Մարկո։ Երբ ինքը գլխի ընկավ, որ դու ինչ ես անելու, իմացի, որ կկատաղի ու մի քոր կոպեկ էլ չի տա այդ փողերից քեզ։ Մամ ջան, ես նպատակ չունեմ մարդուս փողերին տիրանամ, քանի որ պատրաստում իր այդ ամբողջ կյանքս ապրեմ։ Համել ես ես ամենիչ անում ձեր խորհրդով, ու չգիտեմ ճիշտ եմ անում թե չէ։ Դու մեզ լսի, ու արա ինչ ասում եք, ճիշտ ու սխալը հետո կպարզենք։ Էղ, ավկանեմ ոնց ասում եք, հիմա պակա, հա։ Մարկո ջան, պակա, անպայման կզանգես։ Սպասում ենք քեզ, անհանգիստ ենք, Վալես։ Լսում ես, կզանգես։ Հա, եղավ, պակա, մամա։ Ձոր լրտեսական կինո լինի։ Ես տղեն ինչի ուշացավ։ Հա, Մարգո։ Բարո՞ ես, Երջո։ Գալիս եմ, պատրաստ ես։ Հա։ Լավ, մի 10-15 րոպե տանը կլինեմ։ Եղա։ Կարապետ։ Ամպերի, ստեղ կսպասենք, Երջոն չպիտի ոչ մի բանի մասին գլխի ընգնի, մեզ որտեսավ կճանաչի մի անգամից։ Ախպեր, բայց դենաս էդ դեպիր մաշնի մեջ, հա։ Հա, հա, որտեղ պտի ելնի։ Հետևից եկել ենք, ավտոն էլ ոչ մի տեղ չի կանգնել։ Բրեմիշ, բայց ես մի բան չեմ ջոգում, ախպեր, Երջո ոնց կուրսի չի, որ է դեպին ավտոյի մեջ է։ Արդեն կուրսի է։ Հրա կարապե, դու կարաս ինձ մի հատ մարդավարի բան ասես, հասկանամ, թե մեքենայից մեջ ինչ է իր անում։ Ա, դա ասում եմ չես հասկանում, էլի։ Ռավոտից երկու այդ ջայլ ընկել են հետևիցս։ Ես էլ մտել եմ քո մաշտեն, որ փախնեմ, Երջո։ Արա ինչ ջայլ, ինչ հետևել, ես ինչ հեքիաթներ ես պատմում։ Ա, հեքիաթ չեմ պատմում, իմ արևը, քու արևը։ Ոչմ, դավա հելար մաշտիցը, շուտ արա։ Դու դե հելար ասում եմ քեզ, հելար է, սկական կն զզվծրիր արա ե։ Ակամած խո վայրենի չես, թևս դու սկցիր։ Այեր ջո, այեր կու ջայլները հել մտի կարա։ Ուրա, ես ընդեմ արդ չեմ տենում։ Անոշտիտ, եմ իկ չկար։ Սելի խմել ես արա, բելի գարի աշկեքի մեջ ես ընգել։ Ամո դրանով խմել է, Երջո, չեմ խապը։ Քյասար լսի, տես քեզ ինչ եմ ասում, կարապետ։ Քանի ես չեմ ջղայնացել ու հետդ մի բան չեմ արել, թող գնա ստեղից, ես այսօր շատ կարևոր գործ ունեմ։ Ա, ուր գնամ, Երջո, դրանք կգողանանից, գլուխս կուտել, իմ միակ հույսը դու ես, Երջո։ Արա, բայց խի ես։ Ես ոչ հերդ եմ, ոչ հորող պերդ եմ, ոչ էլ բարեկամդ եմ, որ ինչ ես կպետ ջանիցս պոկ չես գալիս։ Այո ջան, աբան եմ ասեմ, դրանք կտան կսպանեն ինձ, այսօր երկու անգամ փախել եմ։ Արա ուֆ կարապետ, արա ստեղ մարդ չկա։ Անորստին, փախկվել են, կարող է։ Ոչմ, ես տուն եմ հետում, դու էլ գնա ձեր տուն։ Ո՞նց։ Երջո, այո ջանի, Երջանիկ, ինձ որ լիբան պատահեց, պատասխանը դու ես տալու։ Այդ թող սորմունամ ձեր տանը, ռավոտը վեր կնամ գնալ։ Արա կարապետ, դու ջոգում ես, որ դու ինձ խանգարում ես։ Ախի է, ալ ուրջ եմ ասում, ինձ հետևում են։
Արա ներս մտավ միշ։ Տեսա։ Ու էդ հեչ լավ չի։ Էդ կտ համարիքին զանգեր։ Ահ։ Մոտներ տա էդի միշոմ։ Չէ թե Մոջան, ամեն ինչ թարս է գնում։ Կարապետը Երջանիկի հետ է։ Այսինքն ո՞նց Երջանիկի հետ է։ Շատ սովորական։ Այդ ապուշը թակուն մտել էր Երջոյի ավտոն, որ ձեռներս չեն կնի։ Հիմա էլ միասին հելան Երջոյեն տուն։ Ու հիմա մենք ինչ անենք։ Իսկ կարող է արդեն ասել Երջանիկին պասպորտի մասին։ Չէ, նոր խոսում էին, այդ տպավորությունը չստացանք։ Հիմա ինչ անենք։ Ինչ պիտի անենք։ Շենքի դեմը սատ կապահեք, հենց հելան վերցրեք։ Ոչի մնալու Երջանիկի տանը։ Բա որ մնաց։ Որ մնաց, այդ ժամանակ էլ ուրիշ բան կմտածենք։ Դա ինչ ասում ախպեր։ Ասում ասպասեք, միջև դուրս գա։ Բայց այդ կարապետն արդեն ներվերից վերա ազդում է, միշտ լուրջ եմ ասում ախպեր։ Ես էիր ուզում։ Այն չարեցի, որ խփեց։ Ասեցի բարև։ Քեզ էլ լսի, քեզ ինչ եմ ասում։ Ստեղ կանգնում ես ու սպասում ես, մինչև ես կնգասի հետ լեզու կտեմ։ Հետո քեզ